Մի մարդ էլ, որ իրականում ծառայում է մեր սատանային, ես կուզեմ դուք հիմա նրա նկարը դնեք, դա իհարկե դուք շատեր լսել եք, ճանաչել եք նրան, ինտերնետում շատ կա, որը մեր եկեղեցու պարծանքներից է, մենք շատ ուրախ ենք, որ նա կա, պարծենում ենք, որ ոչ թե նեղել այդ կյանքով, այլ պարծենում ենք, որ մեծ գործեր անում Տիրոջ համար, մեր վերականգնողական կենտրոնի ղեկավարը, նույնպես բանտերի ծառայության մեջ, Արթուր Սեթրակյանը. Դուք կարող եք նկարի մեջ տեսնել ինքը ոնց էր և հո, այսինքն հանցագործ կյանքում ոնց էր և ինչպես հիմա դարձավ։ Եվ ես ուզում եմ այստեղ հրավիրեմ Արթուրին, Արթուր ջան, հրավիրում եմ քեզ, ողջունում եմ քեզ։ Գիտես, դու հանցագործ կյանքում ապրող մարդ ես, և ասեմ, եթե ովքեր գիտի ոնց որ ասած այդ հանցագործ մշակույթը, գիտի ինչ է նշանակում զոն նայող, ովքեր զոնը նայում են, և կոշի բանտի զոնը նայում էր ինքը, ոնց որ այդ նայողն էր, դա բարձր ինչ որ աստիճանը, և հետո Տերը կպավ։ Սկսենք սրանից, երբ սկսվեց քեզ մոտ հանցագործ կյանքը։ Հանցագործ կյանքը ես 19 տարեկան երիտասարդ էի, երբ որ վիճաբանություն եղավ, կռիվ եղավ և կռվի ժամանակ մարդ մահացավ, ես հայտնվեցի բանտում։ Բայց դրանից առաջ այդ մշակույթի մեջ էր։ Մշակույթի մեջ եղել ենք, որովհետև հայրիկս էլ է եղել հանցագործ, հայրիկս էլ։ Այսինքն դուք ծնվել եք դրա մեջ։ Այո, հայրիկս նորից մի քանի անգամ դատապարտված է եղել բանտերում, գաղութներում, մեր տանը դա նորություն չի եղել, մեր կյանքում դա սիրակության մեջ դա նորություն չի եղել, և այդպես մեծացել ենք, բայց բնական է, չես կամենում, որ հայտնվես բանտում, չես կամենում, որ հայտնվես գաղութներում, բայց քանի որ դա է քո դասիրակություն ու եղել, դա ես տեսել, դա ես սնվել այսպես ասած, օրերից մի օր վիճաբանություն այլ լինում, դու չես ներում, դու չես զիջում, մի խոսքով կռիվ, որտեղ մարդ մահացավ և ես հայտնվեցի բանտում։ Հայտնվեցի բանտում քիչ թե շատ ծանոթ կյանքը, քիչ թե շատ մշակույթը ծանոթ, սկսեցի ավելի խոր, ավելի մոտիկից, ավելի մեջից արդեն ուսումնասիրել բանտի կյանքը, ապրել այնտեղ, էփվել, նվիրվել ավելի շուտ, ասեմ, այսինքն նվիրվել արդեն այդ մշակույթին։ Նվիրվել, անգամ ես հայրիկս, երբ որ ասում էր հոգս մի արա, տեսնենք ոնց է կազատենք, շուտ դուրս կգաս այստեղից, ասում է, ինչ ես խոսում հայրիկ, թող մի քանի տարի նստեմ մի վրազի ոչ մի բանում, թողեք մի քանի տարի նստեմ, ինչ ազատելու մասին է խոսքը, ու ես պատրաստական… Այսինքն դու ընդեղ քեզ գտել էիր արդեն։ Այո, գտել էի ու գտնում էի, այդ ճանապարհին էի, ոնց որ ու ես ավելին ասեմ, այդտեղ շատ դանդաղ ուսումնասիրելով ամեն բան, շատ զգուշորեն, որպեսի չսխալվես, որտեղ հանցագործ կյանքում չես կարող սխալվես, ներողություն խնդրես և նորից վերականգնվես, այնտեղ ընկար, ամբողջ կյանքում քո անվան վրա բից կարա լինի ու այլևս դու չլինես հեղինակություն։ Դրա համար, չգիտեմ, շատ մեծ գին էր պահանջվում հանցագործ աշխարհում ճանաչված լինել, հեղինակություն լինել, այնպես չի, որ ծանոթների միջոցով եմ եղել ավելի շուտ, ես եղել եմ ինքս, չգիտեմ, տեսակով, թե ինչով սատանան բռնեց ուղակի, բռնեց, ես նվիրվեցի, քանի որ հավատարիմ էի, քանի որ ինչ-որ բաներ կար, որ նվիրվում էի այդտեղ, միգուցե դրա համար էլ սկսեց բարձրացնել, ու ես… Այսինքն դու հասկանում ես, որ իրոք սատանան էր քեզ բարձրացնում։ Այո, անգամ ժամանակ է եղել, Հովիճան, գաղութում, երբ որ ման էի գալիս, քայլում էի, ասում էի, ես էստեղ չեմ եկել զոն նայելու համար, ես էստեղ չեմ եկել հեղինակություն լինելու համար, բայց լինում այդ ամեն, ասում եմ, Աստված է ինձ բարձրացնում, իհարկե ես չէի հասկանում, որ Աստվածն է բարձրանում։ Սիրանուշի կյանքում, նույնը քո կյանքում, շատ նման, բայց ես ինքս կանգնեի, բարեր ասել եմ, Աստված է ինձ բարձրացնում, ես տեսնում էի, որ բարձրացնում է, որովհետև ու բացի այն, այո, կուզենամ սա էլ ասեմ, բացի այն, որ ես զոն եմ նայել, հեղինակություն եմ եղել հանցագործ աշխարհում, այլ ես ավելի խորն էի, ուզում գնայի ու ցանկություն ունեի, ես ուզում էի օրենքով գող լինեի, որտեղ առաջարկ, ոչ թե միայն ես էի ուզում, այլ արդեն օրենքով գողերից առաջարկներ կային, որ ես դառնայի օրենքով գող,
Ցավը նրանումն էր, որ ես մարդ սպանելու հետևանքով պետք է դառնայի գող, ու ես հրաժարվեցի մի տեղ, ոչ թե այնպես հրաժարվեցի, այլ մեջս, ես ասի, եթե պետք է մարդ սպանես նոր գող դառնաս, ես ինքս մեջս հիասթափություն ապրեցի, ու ես հրաժարվեցի այդ մտքից առաջին հերթին. Դա մկրտություն էր, այսինքն պետք է մկրտություն ասներ գող դառնալու համար։ Նման մի բան չեմ ասի մկրտություն, որովհետև մկրտությունը մի ուրիշ տեսակի է լինում, հավաքվում են մի քանի օրենքով գողերով որոշում են, բայց սա ինչ որ ոնց որ հավատք ունի գործեր, ու հավատքի կյանքն է ցանկանում գործեր, այդպես էլ ունի հանցագործ աշխարհում, այսպիսի մի բան կա կներեք ասեմ, որ ասում են, ինչ ես արել ես կյանքի համար, հա, նույն էլ հոգևոր կյանքում կա, այս կյանքի համար պետք է ներդրվես, Քրիստոսն է ներդրվեց ու իր անձը դրեց մեր համար, մեր փրկության համար, այնտեղ էլ Սատանան պահանջում է, որ դու քո անձը դնես, ամբողջությամբ նվիրվես, տրվես հանցագործ աշխարհին, որովհետև չես կարա նվիրված չլինես, հավատարիմ չլինես այդ կյանքում ու բարձրանաս։ Հիմա մեկ-մեկ իմ YouTube-յան էջում վկայություններ, որ կան, տարբեր այնպիսի հիմար կոմենտներ են գրում, մեկնաբանություններ, բան, ասում են, բայց չէ, որ ժամանակին ես ձեզ ղեկավարել եմ, բայց չէ, որ ժամանակին ես ձեզ թելադրել եմ, ոչ ոք չի կարողացել, հասկանալով, որ մի խոսքով միգուցե երիտասարդ են, միգուցե չի գիտեմ։ Արթուր ջան, մի բան ասեմ, լավ, տեսք անքով, տես որոշումներով գնում ես, այդ ոնց այդ հեղաշրջումը եղավ, այդ տրանսֆորմացիան, քո այդ ոնց կատարես, որ մեկ փոխվում ես, Աստծո խոսքը ասում է, կհանդիպես տիրոջը, կմարգարանաս, կփոխվես ուրիշ մարդ կդար, ոնց եղավ, որ ուրիշ մարդ եղավ, հանդիպում Քրիստոսի հետ, խնդրեմ։ Ամեն, մի փոքր ուզում եմ ասեմ, որ ես ինքս հավատացել եմ նախկինում էլ, բանտերում, գաղութներում, ես ինքս սիրել եմ Աստծուն նախկինում էլ, բանտերում, գաղութներում, ես ինքս աղոթել եմ Աստծուն նախկինում, բանտերում ու գաղութներում, բայց հետաքրքիրը գիտեք, որ նա ես չէի ճանաչում, ում եմ աղոթում։ Ես չէի ճանաչում, ում եմ մոմ վառում, ում եմ սիրում, ում եմ հավատում, ես չէի ճանաչում։ Դրա համար ուրիշ գործերի մեջ։ Հա, դրա համար մենք խափնված էինք, որ բավական է սա։ Մենք խափնված էինք, որ բավական է, որ դու ունես սրբի անկյուն, բավական է, որ դու մոմդ վառում ես, բավական է, որ դու աղոթում ես, ու երբ որ ճանաչ այ հանցագործ աշխարհի Արթուր ու հավատքի կյանքի Քրիստոսի Արթուրը, տարբերությունը սա է, ճանաչում եմ իմ Աստծուն այս ժամանակից, այս ժամանակ չէ, հանդիպեցի Աստծուն, շատ կարևոր էր ավետարանը, ինձ ավետարանում էր իմ եղբայրս, շատ կարևոր էր ավետարանը, արդեն ապաշխարել էր, արդեն ապաշխարել էր իմ եղբայրս, մեծ եղբայրս ավետարան ներկարոզում, ասում էր Հիսուսի հետ ընկերություն արա, Արթուր, այդ ինչ շրջապատում ես, այդ ինչ կյանքի մեջ ես, թող այդ ամեն ինչը արի Հիսուսին, առաջին հերթին շատ կարևոր էր ավետարանը, Հիսուսի մասին խոսելը, Հիսուս անունը ընդհանրապես լսելը, որտեվ մենք երբ որ աշխարում էինք, մենք Աստված բառն էինք շատ օգտագործում, բայց Հիսուս բառը հազվադեպ, ես հոգևոր աշխարում եմ նոր Հիսուս բառը լսել, Սատանան սարսափում է բառից, այո, Հիսուս բառը արդեն ինձ համար շատ հարազատ դարձավ, որտեվ ես հավատք բառի բառը գիտեի աշխարում, Աստվածաշունչ բառը գիտեի աշխարում, Աստված բառը գիտեի աշխարում, աղոթել բառը գիտեի աշխարում, բայց դրանց ոչ մեկի էությունը ես չգիտեի, ու հոգևոր աշխարհում ես արդեն Աստված բարի էությանը հանդիպեցի, Աստվածաշնչի էությանը հանդիպեցի։ Բանտում ապաշխարես, թե բանտում։ Ես բանտում եմ ապաշխարել, ուզում եմ գամ դրան, առաջի բանը, որ շատ կարևոր էր, ինձ Հիսուս բառը հայտնվեց, ավետարանը սկսեց հայտնվել, երկրորդ բանը, որ ինձ տարավ ապաշխարություն, արդեն ամբողջությամբ ես տեսնում եմ, որ Սուրբ Հոգու աշխատանքներ, Սուրբ Հոգու գործներ, անգամ ես վերջին անգամ, երբ որ մի քանի անգամ եմ հայտնվել բանտերում, տարբեր երկրներում, ու վերջին անգամ, երբ որ մինչև հայտնվելը, ոստիկանները ինձ քաղաքի մեջով լարում էին, որ բռնեին, ես փախել էի ոստիկանների մոտից, բարձրացել էի շենքեր, մի խոսքով փախնում էի, ու մի այսպիսի բան եկավ իմ մեջ, ասացի, Աստված ինձ ազատեց, ու հենց այդ բառից վրա, ոնց որ բռնեցին ոստիկանները, ու ոնց որ սենց մի հատ բան եկավ, դե որ ուզում ես, ես քեզ ազատեմ, արի ես քեզ բռնեմ, ու հենց դա եղավ իմ վերջի դատվածությունը, ու հենց բանտում ես սկսեցի ապաշխարել։ Ինչն էր երկրորդ բանը, որ ավետարանից բացի երկրորդ բանը, ավետարանիչներից ու ավետարանից բացի երկրորդ բանը,
Աստծո գերնական սուրբ հոգու աշխատանքը, բանտում այնպիսի աշխատանք կատարե ինձ հետ սուրբ հոգին, ես զարմանում եմ, ես իմ գրածները, որ կարդում եմ, ամբողջը քարոզներ, ամբողջը հայտնություններ են եղել, բայց այդ ժամանակ ես ոչինչ բան չեմ իմացել, ուղղակի ինչ գալիս էր, գրում էի իմ մաճակալից կողքը գրքերը, տետեր գրիչ մի խոսքով, ու տեսնում էի սուրբ հոգին ոնց աշխատում ինձ հետ, սովորացնում, սա կարելի է, սա չի կարելի, սա պետք անենք, այսպես պետք անենք, բանտում անգամ եկեղեցի ընտանում, կաթոլիկ եկեղեցի, ես ուղղակի խայտառակ եղա, կաթոլիկ եկեղեցում պատկերացրու եք, մեկի հետ կռվի բռնկվեցինք, կռիվ ծեծ ու ջարդ, ինձ մեկուսացրեցին, տարան կարծեր գցեցին, ասում Տեր իմ Աստված, կներես, քո տան մեջ եմ ես կռիվանում, ասենք ես շատ էի ազդվել անկեղծ, մի խոսքով սուրբ հոգին էր, որ երկրորդ փուլը իմ կյանքում արեց։ Լսվեց իր սուրբ հոգով։ Այո, ես մկրտվել եմ, սուրբ հոգով մկրտվել եմ բանտում, բայց ինձ ոչ ոք չի, ես լեզուներով աղոթում էի, ու քանի որ բանտում տարբեր ազգեր էին, Հոլանդիա, Եվրոպայի բանտում էին, տարբեր ազգեր էին այնտեղ, ուրեմն ես սենց սուրբ հոգու լեզուներ ա գալիս, ես աղոթում եմ ու բռնում եմ վերանս, ասում եմ կներես Աստված ջան, ես մուսուլմանների լեզուն եմ խոսում բան, բայց դու մի ասա, սուրբ հոգին մկրտել է ինձ, ես սկսել եմ մկրտվել, աղոթել, բայց չէի հասկանում, ուսուցիչ չունեի։ Արթուր ջան, մի բան հարց, ես գիտեմ դու լիով վերափոխվել ես, ես լսել եմ, որ TV-ով Կոշի գաղութի պետը քո մասին պատմել է։ Այո, այո, նա զարմացած էր, թե ինչ է։ Այո, կենտրոններ ու ստալիքով ինձ հրավիրեցին հաղորդման, որտեղ ես պետք ասեի, որ այո բանտարկյալը ունի ապագա ու բանտարկյալը կարող է ունենա ապագա, հրաշալի ապագա, որ երբեք չասեն բանտարկյալները ուշ է նորից սկսեն, նորից իրանց կյանքերը վերանայեն ու սկսեն, իմ ջոկատի պետն էր, այդ ժամանակ արդեն պետի տեղակալ էր, կարծեմ հա, պետի տեղակալ էր, ու այդ հաղորդումը, երբ որ նայում էր, անակնկալ էր իր համար, ես ներկայացրեցի իմ կյանքը, թե ոնց վերափոխվեց իմ կյանքը, և անակնկալի եկավ, երբ որ ինքն տեսավ, ասեց, ես ճանաչում եմ այս տղային, իմ դատապարտյալն է եղել, ու այնքան հրաշալի վկայություն եղավ, ինքը պատմեց իմ աշխարհի մասը, ես պատմեցի իմ հոգևոր աշխարհի մասը, որովհետև ես երկար տարիներ ամաչում էի, վախենում էի, չէի կարողանում վկայի կյանքս, ես մտածում էի, երբ որ վկայեմ իմ անցյալիս կյանքը, ոնց որ պարծենամ իմ անցյալի կյանքով, ու միշտ վախենում էի, չէի կարողանում վկայի, որտեվ ես եկել էի հոգևոր կյանքում, սովորել է, որ ստե պտի խոնարվե, ստեղ պետք Աստված բարձասնի, ու ինձ Աստված այդեղ սովորացրեց, էլի, երբ որ մի քանի վկայություններ ես լսեցի, ասեց, տես, ոչ թե մենք պետք է վկայենք, թե ինչ արել Աստված մեր կյանքում, այլ թե ինչ արել Աստված մեր կյանքում, նույն բանը, բայց շեշտադրությունը, թե Աստված ինչ արել մեր կյանքում, ու վկայություններ կա թվում է, մենք մեզ ենք ցույց տալի, թե ինչ հզոր մեկն ենք եղել, բայց մենք պետք է ցույց տանք, թե ինչ կորած ենք եղել, ու սենց միշտ վախենում էի վկայություն, երկար տարիներ չէի կարողանում վկայի, ավելի լավ քարոզում էի, բայց վկայության մեջ մի քիչ բան, հետո հասկացա, որ երկար ժամանակ սատանային եմ փառավորել, իրա գործերն եմ արել, իրա խոսքերն եմ քարոզել, մի օր ծառայողներից մեկ ասեց, Արթուր, ի՞նչ է նշանակում զոննայող, ասեցի, դե սատանայի քարոզիչ, էլի, սենց նայեց, ասեց, այդ ոնց, ասեց, դե մենք քարոզում ենք, գումար խաղացեք, գողացեք, սրա գլխին սարքեք, նրա ոտի տակը, ի՞նչ քարոզ է, դա էլ է քարոզ, ու պարգևները, այո, մենք ունեցել ենք, ոնց որ քույրերից մեկն էր այսօր ասում, պարգևները մենք ունեցել ենք, զանազանության շատ ուժեղ պարգև է գործում անցագործ աշխարհում, կարում են մարդուն տեսնեն կեղծն ու անկեղծը միանգամից հասկանան, բայց սատանան տեսիլքը տալիս է, այո, բայց մենք այդ պարգևները կամ արդեն Աստծո պարգևներով ենք լցվում, ծառայում ենք Աստծուն, մի խոսքով բանտում էի և արդեն քիչ թե շատ սկսեցի խորել Աստվածաշնչի մասին, սկսեցի կենթանի շփում, շատ կենթանի ա եղել շփումը Աստծո հետ, ու մինչև հիմա, անգամ ես երբ որ ազատվել էի, ինձ ուղարկեցին Հայաստան, ես եկել էի,
Միոր քայլում էի ու աղոթում էի, ասում եմ Աստված ջան, ինձ այո պատմեցին, ինձ այո ներկայացրեցին, ասեցին, որ դու կենթանի ես Հիսուս, բայց խնդրում եմ արի նստենք այս քարին, մի հատ քար կար այդտեղ, Աստծի արի նստենք այս քարին, իրար հետ շփվենք, իրար հետ խոսենք, որովհետև ես ուզում եմ, երբ որ գնամ սրանից հետո մեկին Հիսուս անուն քո համար, քո մասին խոսեմ, ես ուզում եմ գնամ խոսեմ այնպիսի մեկը, որ քեզ հանդիպել է, ոչ թե խոսեմ ու արցնեմ, բա որտեղից գիտես, ասեմ, դե եղբայրս ասե կամ մեկն ասե, ես ուզում եմ անձամբ քո հետ հանդիպեմ, քեզ հետ շփվեմ, որ երբ որ արցնեն, ով է քեզ ասե դրա մասին, ասեմ, ես անձամբ վերապրում եմ նրան, ես անձամբ շփվում եմ իր հետ, ու սա շատ եմ սիրում։ Գիտեք, ահա եւ վերափոխում, տրանսֆորմացիա, մարդ, որը հանցագործ կյանքի մեջ ծնվել է, կարելի ասել, հաուր կողմից միայն դայատեսել, մշակույթ, ընտանեկան մշակույթ, ահա, եւ մտածում ես, ոնց մարդը կարող է փոխվի։ Գիտեք, դաշնամուր նվագողի տունը շատ անգամ դաշնամուր նվագողներ են ծնվում, բժշկի տունը բժիշկներ, եւ նույնպես այս մարդը, կարելի ասել, Արտուրը զոհ է եղել այն մշակույթին, որ իր տան մեջ մնակվել է, եւ սկսում է բանտային կյանքը, սկսվում է զոնը, եւ նույնպես գող դառնալու, արդեն մարդ պետք է սպանե, բայց հանկարծ Տերը փոխում է նրա կյանքը, եւ նա այսօր ամուսնացած է, ունի հրաշալի բալիկներ, թմրամոլներին ազատագրում է եւ մեր վերականգնողական կենտրոնի ղեկավարն է եւ այցելում է բանտերը եւ ուրիշներին փրկում բերում է։ Ես գիտեմ, որ վերականգնողական կենտրոնի քո օգնականը բանտում էլ քո օգնականն է եղել։ Այո, այո, իմ օգնական այժմյան մենք միասին Կոշի գաղութում ենք եղել, նստած ենք եղել, ինքը թմրամոլ է եղել։ Հիմա էլ մեր վերականգնողական կենտրոնի ծառայողներից է, անցել է մեր վերականգնողական կենտրոնը ու փառք Աստծուն 20 տարի էր անցել, մոտավորապես ես վերջերս գնացինք իր եղբորը դիմավորելու, Կոշի գաղութից էր ազատվում, մոտավորապես 20 տարի էր անցել, որ մենք Կոշի գաղութում իրար հետ նստած ենք եղել ու այս վերջում արդեն այցելում ենք ավետարանով Կոշի գաղութ միասին, միայն ու միայն Աստծո ձեռքի գործնա փառք Հիսուսին։ Ես երբ որ բանտում էի 98 թվականին, որ բռնեցին, մի բան երազեցի, ասի կլինի Աստված ջան, որ մի օր մտնեմ ես բանտ, դուրս գամ, չմտնեմ ու մնամ, ոտև ամեն անգամ երբ բռնում էին, մտնում էինք ու տարիները կորում էր, չի լինի մի օր մտնեմ բանտ ու դուրս գամ, բայց ես իմ պատկերացումը այսպիսին էր, միգուցե դատարանից ազատեն կամ արդարաս, չգիտեմ, կամ կարմի խաչի, չգիտեմ, միջոցով մտնեի դուրս գայի, ու եկավ անկեղծ ասեմ 2005 թվականին ես ապաշխարել եմ 7 տարի հետո, կյանքս փոխվեց, ապաշխարեցի ու ծառայության պատասխանատունը մեր կյանքի խոզ եկեղեցի բանտի ծառայության պատասխանատուն ասեց պատրաստվի, վաղը գնալու ենք բանտ ավետարանը քարոզելու, ես գնացի, ասես պատրաստվեցի, անձնագիրս վերցրեցի, գնացինք բանտում քարոզելու, բանտում քարոզում էինք, հետաքրիր էր, երբ որ մտանք բանտարկյալներին, քարոզեցինք ավետարան, աղոթեցինք, մի խոսքով կիսվեցինք Աստծո խոսքը, ու դուրս էինք գալիս, դուրս գալուց վերջի դուրը, երբ որ մենք անցանք, Աստված ասեց, շրջվի մի հատ հետ նայի, երբ որ շրջվեցի, հետ նայեցի, բանտի դռները իմ հետևում են, ու հիշացրեց ինձ, որ ես 98 թվականին երազել եմ մտնեմ բանտ ու դուրս գամ, բայց ընդհանրապես ես չեմ պատկերացրել, որ կարող հավատացյալ դառնայի, դրա համար սիրելիներս մի հատ բան կա սրտիս մեջ, որ ասում եմ, նայեք, ձեր երազած բաները ձեր չերազած բաների մեջ են, դրա համար գնացեք մինչև վերջ առաջ, միգուցե դու երազել ես սիրով ապրես, խաղաղ ապրես, երջանիկ ապրես, բայց դու չես երազել հավատացյալ լինես, չես երազել ապաշխարես, չես երազել ընդհանրապես եկեղեցի գնաց, բայց ասեմ, մեր ամբողջ երազած բաները ու սիրած բաները մեր չպատկերացրած ու չերազած բաների մեջ են։ Եկ այս խոսքի վրա էլ կանգնենք, Արտուր ջան, քեզ շատ շնորհակալություն։ Շնորհակալ եմ ձեզ, Աստված օրհնի։ Շնորհակալություն։ Շատ կլսեք, կտեսնեք, հետաքրքիր է, ձեր երազած բաները չերազած բաների մեջ են, եկեք այս ոնց որ ասած պահենք մեր սրտերի մեջ։